Անկախ տարադրամի փոխարժեքից եւ շուկայական ցնցումներից կերամ ամառացի սալիկների գները չթանկացան։ Ինչու՞։ Մեզ հաճելի է լինել հասանելի գնորդների համար։ Մեզ համար կարևոր է, որ գնորդի ճաշակը եւ հնարավորությունը այստեղ կարող են համընկնել։ Համեցեք կերամ ամառացի եւ կատարեք ընտրություն մեր բազմաոչ տեսականուց։ Սալիկների գները սկսած 4400 դրամից, օգտվեք նաեւ սեղճային ճկուն համակարգից։ Կայունություն եւ անփոփոխ որակ աշխարհի շուրջը կերամ ամառացի հետ։ Ընդմիջում է, ի՞նչ եք ուտելու։ Ես խորոված եմ ուզում։ Ես այնքան սոված եմ, որ մի ամբողջ հավի գրիլ կուտեի։ Ես գրիլ իշխան կուտեի։ Հավի դոշ գրիլի մեջ։ Ես խորովածով բրդուճ։ Grill Express-ը հնարավորություն է ընձեռում նաև պատվիրել գրիլներ արտերկրից Հայաստան։ Դուք աշխատեք, իսկ մենք կրակենք համեղ ընդմիջում ձեզ համար։ Ճահրին վարիր, վարիր, ինչպես աղբյուր վարարիր, դու սիրտնի գորբոքրով արիր, և թող մուտն այս անդարձ մարի, շուտ միայն սիրո թևով արի, դու դարձիր ու կիրայր ող փոքուս, և մի խոյանքնով, իմ մի անդարոտ մի ագլուս, երկրին մի մորանա դու մի հերանա։ Ինչ ես արել Բաբկեն Միրզոյանին։ Ես կես հարց տվեցի, Ռաս, ինչ ես արել Բաբկեն Միրզոյանի հետ։ Հարցեր մի տու, շեֆ, որ դու հարցեր տաս, ես ստիպված պիտի պատասխանեմ։ Դու պիտի պատասխանես, Ռաս, կան հարցեր, որ Բաբկենի հետ կապ ունի, ու իր անհետացումը կարա շատ բաներ խառնի։ Չէ, չգիտեմ ինչի, բայց այդ մարդի համար այդքան էլ կարևոր չի։ Աստորեն դու ճանաչում ես Բաբկեն Միրզոյանին։ Շեֆ, ես շատ մարդկանց եմ ճանաչում, ու իմ ճանաչած մարդկանցից շատերը ինձ չեն ճանաչում, ու չգիտեն ում հետ գործ ունեն, ու հետևաբար իրենց սխալ են պահում։ Ինչ ես արել, Ռաս, սպանել ես Բաբկենին, քո հետ են, սպանել ես Բաբկենին, պատասխանի։ Ես քան ժամանակ ես քեզ խաբել եմ, շեֆ։ Չէ, այդպես բան չի եղել ու հուսով եմ, որ չի էլ լինի։ Հա, ու ես քո հրամանները միշտ մաքուր եմ արել։ Հա, գիտեմ, արել ես ինչ պետքա ու ոնց պետքա։ Ու դրա համար այսօր քո թույլատվությամբ ես քեզ չպատասխանեմ։ Ես բաժանվել եմ Տիգրանից։ Ոնց, ոնց Լուսինը, ինչ ես արել, ինչ գործում ես դեռ, Լուսինե ջան, Մեղրամսի մեջ չես բար։ Չէ, Ռայա, ես ուզում էի, որ ամեն ինչ ուրիշ կերպ լիներ, բայց չէ, Ռա։ Լուսինե, ինչ հիմարություն ես արել, զաքս գնացինք, հարաբերությունները օրինականացրեցիր, որ ես օրգաս ասես բաժանվել ես, հա։ Ռայա, ես փորձեցի, ես ամեն ինչ արեցի, որ լավ լինի, բայց մենք չենք կարող իրար հետ լինենք։ Լուսինե, հասկանում ես, ինչ լուրջ քայլի ես դիմում, բաժանվելը, ամուսնանալը այդքան խաղ ու պարտ չի։ Ռայա, հասկանում ես, ես հասկացա, որ ես սիրում եմ Հայրոյին, իսկ Տիգրանը սիրում է ինձ, մի խոսքով ես շփոթված եմ, ես անորոշության մեջ եմ, Ռայա, ամենակարևորն է, որ Տիգոն ինձ խաբել է Հայրոյի հարցում։ Խաբել է, չի խաբել, այդ արդեն անցյալում է, հիմա պատկերացնում եմ Տիգոն ինչ օրի է։ Ռայա, ես ամեն ինչ արել եմ, որ սխալ չլինի, բայց հիմա ես ինչ եմ անելու։ Դու են ասա, հիմա Տիգոն ուր է։ Հյուրանոցում, ես նստեցի տաքսի ու եկա։ Thank you.
ինչ ա եղել, ու մի լուրջ բան չի եղել։ Սիրտս վառվում ա, կտրտվում ա, դրանից ավել էլ ինչ լինի այո։ Եթե հաստատ սիրո դարդա։ Ի՞նչ ես, ձերս չգնահատեցին, չհասկացան, դուրս շրեղ կերեսիս ու գնացի, դե կարաս դիմացի։ Լից։ Միակ տարբերակն է, մնակ ես ձևով կարող եմ բաբկենիս հետ բերել։ Հասնիկը ներես։ Ասա, Հայա, լուսնելու ստեղ ես անում։ Մի հարցրեք, ես ինձ ձեռքով կյանքս դժբախտացրեցի։ Հասնիկ, Լուսին են վերադարձել, ա Դիկոյի հետ խնդիրներ են եղել։ Հիմա… Ինչ խնդիրներ։ Դուք նոր չէիք ամուսնացել Լուսինին։ Հա, եթե ուզում եք, ձեզ կպատմեմ։ Չէ, չէ, պետք չի, կարիք չկա։ Ես առանց դա շատ խնդիրներ ունեմ քո դարդերը լսելու համար։ Ու եթե պրոբլեմներն են, որ ուզում ես մնալ այստեղ աշխատել, կարող ես մնալ։ Շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ, Հասմիկ ջան։ Լուսին, շնորհակալություն, կարիք չկա։ Հասմիկի Բաբկենից ոչ մի նորություն չկա։ Չէ, Ռայա, ոստիկանությունը ասում է, որ պետք է սպասել։ Առած պիտի սպասենք, տեսնենք ինչ կլինի։ Նրանք իզուր ժամանակ են կորցնում, Ռայա։ Իսկ ես չեմ կարող նստել սպասել ու կողքից հետևել, թե ոնց նրանք ոչինչ չեն անում։ Ես ինքս մի բան կմտածեմ։ Ինչ ես մտադիր անել։ Մտածում եմ զանգել հեռուստաընկերություններ ու խնդրել, որ հայտարարություն տամ այնտեղով։ Իսկ է հնարավոր է։ Դե տեսնենք, Ռայա, պիտի զանգեմ հերթով հեռուստաընկերություններ, տեսնեմ, որ մեկը կհամաձայնվի։ Ես պիտի դա անեմ։ Ես էլ չեմ կարող սպասել։ Պապ, ես ոչ մի կերպ չեմ համակերպվում այն մտքին, որ դու հիմա ուրիշ կնոջ ես, բայց միևնույնն է, դրանից իմ սերը քո նկատմամբ չի փոխվում։ Ես քեզ սիրում եմ, պապ, Երանի ոչ մի բան եղած չլինի, դու ճանապարհորդության գնացած լինես, ում հետ ուզում ա լինես, մենակ իմանամ, որ դու լավ ես։ Աստված իմ, խնդրում եմ, պապ, աստով ողջ առողջ լինի, ուրիշ ոչ մի բան չեմ ուզում։ Ալո, լսում եմ, ով ա։ Բարբի։ Լին, Լինա, դու ես։ Բարբի, խնդրում եմ, անունս չտաս, ոչ մեկին մի ասա, որ ես եմ, առանձին խոսի, որ տանը ոչ մեկ չլսի։ Լինա, Լին, ուր էր միջև հիմա, ինչի չէր զանգում։ Լինա, ոնց ուրախացա, որ զանգեցիր, ուր ես հիմա։ Բարբի, ես քեզ ամեն ինչ կպատմեմ, հետո ամեն ինչ կպատմեմ, խնդրում եմ, արի հետևից, շատ եմ խնդրում, ես ամեն ինչ կպատմեմ։ Ալինա, մենակ ասա, որտեղ պիտի գամ։ Խոստացի, որ ոչ մեկի չես ասի, որ գալու ես։ Լին, եթե ուզում ես կերթվեմ, ոչ մեկի հետ չեմ գա, մենակ կգամ, խնդրում եմ, մենակ հասցեն ասա։ Դու ես չեմ ճոգում, իմ վրա դուք ես մունատ գալի, ապը։ Ես իրան քեզ եմ տվել, բարիլն է իրեն ենց պահեր, որ վրիսը չթորներ ընգեր, ոչ թե իմա զանգել ես, որ ես մունատ ես գալի խոսքի, այդ քեզի բան, հեն։ Ապե, ես քեզ ամեն ինչ ասել եմ, ես դաժը դեմից ասի գամ քեզի մի օր, մի քանի օրով դրան տանեմ ընգեր, չէ, չէ, դե մի էր ոնց ուզում ես գնա ճարի ընգեր, ես կարչուն եմ, հա, հա, ապե, հա, հա, դավա։ Միկա, այդ ում հետ ես ոտանց խոսում։ Քո գործը չի, մամ ջան։ Ես քո մայրն եմ, դու պարտավոր ես ինձ հարգել, ինչ ձև ես իմ հետ խոսում։ Մամ, արի գիտես ինչ անենք, արի հիմա իրար հետ լավ տղա ու լավ մեր չխաղանք, սաղ կայֆոտա, ես գնացի, լավ մնա։ Լսի, եթե խոսում եմ, խոսքս կիսատ մի թող, լսում ես, այդ ինչ ձև քեզ պահեց իր երիկի տանը,
Հա, ասեմ, որ դու երկես լիքը վատ պահեցիր Սավը տանը։ Անենց որ մենք իրար հետ քվին ենք ախպեր, մենք իրար հետ իսելու բան չունենք։ Նորմալ է, ու այդ անասունի աունը իմ մոտ խնդրում եմ մի դուր։ Ինձ լսի Միկա։ Չէ, մամ ջան, արի ես անգամ դու ինձ լսի։ Ես ոչ մի հեքիաթ ու ոչ մի պատմություն լսելու հավես չունեմ։ Ես պրոստե եկա ու այդ քնձխի հետ քեզ տեսա։ Չփորձես շարունակել։ Դու վերջապես պետք է հասկանաս, որ դու իմ տղեն ես, ու տես չի կարա շարունակվի։ Հա, տղետ եմ, հետո ինչ։ Ոնց հետո ինչ։ Ոնց հետո ինչ։ Բայց ես ու կյանքում կարևոր մարդ չեմ եղել։ Դու կյանքում էլ ինչ չես սիրել։ Քո համար միշտ էլ առաջնային քո գործն է եղել։ Դու շատ լավ գիտես, որ դու ինձ համար շատ կարևոր մարդ ես, ու գործը արվում է քո համար, ու ես իմ հաճույքի համար չի որ աշխատում եմ։ Օ, ես այնքան առաջնային եմ, որ դու այդ քրչի հետ ես հորը սարում։ Միկա, տենց մի խոսամ։ Դրանք տարբեր բաներ են։ Պես հիմա դաժը պաշտպանում ես իրան։ Այդ քրչին պաշտպանում ես, ես հորս արվել ասելու բան չունեմ։ Դու ամեն ինչ խառնում ես իրար։ Դու իմ տղեն ես, ու դրանով արդեն ամեն ինչ ասված է։ Բայց դու դարձել ես անկառավարելի։ Դու իմ ներկայությամբ դանակ ես հանում։ Դու լրիվ քեզ կորցրել ես, հասկանում ես։ Դու քեզ դրել համեմատում ես աշխատանքի հետ։ Դու պետք է վերջապես հասկանաս, որ դրանք տարբեր բաներ են։ Վերջ մամ։ Ես ծնողներ չունեմ։ Ու չեմ էլ ունեցել։ Պապան, ես շատ գիտեմ որտեից, դարը մեկ գալի ասում ա գիտես ինչ կա, Միկա ջան, ես քո հերն եմ։ Դու ես շատ գիտեմ, որ երկրներից գալիս ես տես աղրո ռեստորաններ, երկիջ երկչույներ, հետը դաժեն փնձխի հետ ես դու։ Միկա, դու շատ դաժան ես մորդ հետ, դու շատ լավ գիտես, որ իմ համար ես դժվար ա եղել, հասկացի։ Մամ, հասկացա, որ քո համար դժվար ա եղել, իմ համար էլ ես չի իմը։ Դու մտածում ես, որ իմ համար իմա հեշտ չի, իմ համար էլ ա դժվար։ Միկա, ճշմարտությունից չես փախնի, մամ։ Այսքան ժամանակ ա քեզ չի հետաքրել, ես ոնց եմ ապրում, մորը ոնց ա ասնում։ Դու այսքան ժամանակ ա հարցրել ես, ինչ եմ զգում ես, ինչ ա կատարվում իմ մեջ։ Դու կարող ես շաբաթներով, ամիսներով բացակայես երկրից, բայց չհարցնես, ասենք ինչ ես անում, ոնց ես ապրում դուստե։ Ես քո համար մեկ եմ։ Միկա, դու շատ լավ գիտես, որ դա իմ աշխատանքն ա, դու պետք արդեն սովորած լիներ, որ ես պետք ա ճանապարհորդեմ, Միկա։ Հասկացանք, մամ ջան, պետք ճանապարհորդես։ Բայց դու կյանքում չես հարցրել, ոնց եմ ես ապրում, ինչ եմ զգում ես։ Եղել ա ժամանակ, որ ես էլ եմ վտանգի մեջ եղել, հետաքրքրվել ես դու։ Եղել ա օր, որ իմ կյանքը մազից ա կախված եղել, բայց դու չես հետաքրքրվել, քո համար մեկ ա։ Դու կյանքում քեզ չի հետաքրքրել, ինչ շրջապատի մեջ եմ ես ապրում, ու ես քո համար պրոստ եմ։ Միկա, եղք, ես ես խոզիկերը չեմ ուտի։ Կեր, դուրդ կգա, թե չէ սոված ես մնալու, երևի մոռացել ես, հա ուր ես եկել։ Ես Վարդուշն եմ, Ռուզանի ընկերուհին։ Դու էլ չերես Ռուզան Անուշի ծեծի գործն էիր պատվիրել, ես եմ այդ պատվերը իրականացնողը, հիշեցիր։ Մի վախեցի, ես քեզ չեմ կպնի։ Ընդհակառակը, եթե հետս լավ լինես, ստեղ գործերդ լավ կլինեն։ Դե նենց չէ ոնց որ տանը, բայց հաստատ շատերից լավ։ Ինչ ես տենց վրես նայում։ Դու հլը Անուշի գործով ինձ պարտք ես մնացել, ինչ էլ արվել ա Ռուզանի խաթրը արվել։ Եթե դրսում դու էիր հրամաններ տվողը, ուրեմն իմացի, որ ստեղ ես եմ հրամաններ տալիս։ Զարմանք, պաստորեն ես ստեղ ընկերուհիներ ունեմ, հա, ու չեմ իմացել, լավ ա գիտես, ոչ։ Եթե ուզում ես ստեղ սաղ մնաս, ուրեմն պետքա կողքդ մարդիկ ունենաս։ Ա,
Արդե գիտես որն է։ Որ դու ինձ լավ չես ճանաչում։ Ու գաղափար անգամ չունես, թե իմ մեջքի հետևը։ Ինչ ուժեր են կանգնած։ Ինչ եք ասում, վախեցա, գիտես։ Հիմա լսի քեզ ինչ եմ ասում։ Ավելի լավ է, չափդ ճանաչես, թե չէ կմոռանամ, որ Ռուզանի շեֆն ես։ Ստեղ քո մասին շատ թեմաներ են պատտվում, նենց որ ավելի լավ է սուս մնաս։ Ես իմ տարածքն է, ու եթե ուզում ես սաղ մնաս, ուրեմն պետք է իմ կանոններին ենթարկվես։ Պարզ է։ Սիայ անկիրդ, դու երևի հանուբն իրարից չես տարբերում։ Լավ համոզեցիր, կասեմ քեզ ինչ կանեմ, ունեմ սաղ-սաղ կթաղեմ, բայց սիրտը դու թաղելուց առաջ, այս ես թպրտացող սիրտը ձեռներիս մեջ կպահեմ, հասկացա՞ր։ Լսի այս սատանա։ Չէ, դու ինձ լսի, այսօրվա հենց ստեղ շատ բան է փոխվում, այս քրչոտ ընկերուհիների տել ասա, որ սրանից հետո իմ հրամաններն են կատարելու։ Ու եթե հանկարծ որոշ են չենթարկվել, հերթով բոլորին բսկտելու եմ, հասկացա՞ր։ Դե փեշտ։ Իսկ հիմա ուղեղդ աշխատացրա, ու իմ համար նորմալ ուտելու բան։ Շուտ արա, շարժի քեզ, սպասում եմ։ Քո կարծիքով ինչի համար այս ամենը չարվում, քո համար եմ անում տղես, որ դու ոչ մի բանի կարիք չունենաս։ Մամ, տղու ու մոր հարաբերությունները այդ առևտուր չի քո համար, ու ամեն ինչ չի, որ փողով է որոշվում։ Դու դաժե քո աշխատած փողերը իմ մեջ ծախսելու ժամանակ չունես, չնայած երիկետ ունես։ Սուս մնա, ես քո վիրավորակներ էլ չեմ հանդուրժի, երիկը կապ չունի իմ քո հետ, դու վերջապես հասկացի, դու իմ տղեն ես։ Մամ, դու կարաս հասկանաս, որ ես պրոստը չեմ ուզում, որ այդ տղու հետ դու շփվես։ Ես պրոստը հասկացի, չեմ ուզում, որ դու այդ բոստանչու հետ շփվես։ Դու հասկացի, դա իմ գործն է։ Ախի, ես դու ինձ ներվայնացնում, ես հասկացի, չեմ ուզում, որ դու այդ տղու հետ շփվես։ Խիչ ես ուզում ընդունես, ես ուղղակի չեմ ուզում, որ դու այդ բոստանչու հետ շփվես։ Միկա, միկա, դու սխալ ես, ես նրա պրոդյուսերն եմ, ես պատասխանատվություն եմ կրում նրա հանդեպ, ես նրա հետ պայմանագիր ունեմ, ես պետք է նրան աջակցեմ։ Լսիր, ես չեմ ուզում, որ դու Էրիկի հետ խնդիրներ ունենաս, հանգիստ թող նրան։ Այսինքն, որ Էրիկին ծեծամ, ինձ փողից կզրկես։ Չէ, որ Էրիկին ինչ-որ բան անես, քեզ տնից դուրս կհանեմ։ Ինչ? Ինչ որ լսեցիր, ու կգնաս հորդ հետ կապրես, պարզվում այն հետ ապրել անտանելի ա դարձել։ Լավ, մամ ջան, այ հիմա վերջնականապես պարզվեց, ովով է, ինչի է, վերջնականապես պարզվեց, որ Էրիկը քո համար ավելի կարևոր է, քան քո տղեն։ Պրոստ էս ամեն ինչ մեջ մի հոգի ա կրում, բայց էլ կտենանք էդ ով ա։ Միկա, դավաճանի մեկն ես, Լիզա, ու դու ընկերու ես կոչվում, ինչ ես գնացել ու սաղ մամայիս պատմել, կասես, քո հետ եմ խոսում, Լիզա, խոսա։ Ինչ ա կատարվում հետդ, նանա։ Ես քեզ վստահեմ, սաղ գաղտիքներս պատմում, դու ինձ դավաճան ես, Լիզա։ Չկա տենց բան, ես քեզ չեմ դավաճանել, մամայի տեր պատմել եմ, որովհետև անհանգստանում էի քեզ համար։ Լավ էլի, Լիզա, մի դի ծաղացրու, իբր այդքան անհանգիստ էիր։ Մամա տեր անհանգստանում, գիտեի, որ գնալու ես, բաբկենին պատմես, որ հղի ես,
Ու չգիտեի ինչ կարա այդ պիտուկը քեզ աներ։ Անհանգիստ էի քեզ համար։ Նախ բիծաչի Բաբկենը, երկրորդը Բաբկենս ոչ մի վատ քայլի ընդունակ չի։ Այն մյուսը ամենաստոր քայլին է պատրաստ։ Ինչ մյուս նանա։ Ումի նկատի ունես։ Նանա ի՞նչ է կատարվում, արդյոք գիտես ուրա Բաբկենը, հա։ Չէ, ինձ չգիտեմ, գաղափար չունե։ Բայց հիշում ես, որ քեզ ասել եմ, որ Ռազի հետ մի քանի անգամ դուրս եմ եկել։ Հա, ու ինչ կապ ունի մեկը մյուսի հետ։ Լիզ դա էն, որ գնացել է ուսող պատմել է Բաբկենին։ Դե մտածում Բաբկենը կարող է ջղայնացել, ախանդել է, չգիտեմ, ու ինչ-որ միտեղ գնացել է, կամ ինչ-որ վատ բան է հետ եղել, չգիտեմ ինչ է կատարվում, Լիզ։ Նանա, ինչ է կատարվում, եթե մի բան գիտես, ասա։ Լիզա, չգիտեմ, իսկականից չգիտեմ, բայց վստահ եմ, որ այս անգամ հաստատ ինչ չի ների։ Հա, չի ների, որտեղ հիմա կմտածի, որ երեխան էլ իրենը չի։ Իսկ ինչ ես խոսում, իմ երեխու հերը Բաբկենն է։ Վստահ ես, նանա։ Քանի ամսական հայացունդ։ Լիզ, կոնկրետ չգիտեմ, երևի 3 ամիս։ Ինչ 3 ամիս։ Այդ ասում ես, 3 ամիս առաջ դու անգամ Բաբկենի հետ կապ չունեիր։ Բայց Լիզ, երեխան Բաբկենի միջի, հաստատ այն տղունն է։ Լիզ, այդպես բան չի կարա լինի։ Ես չի կարա Ռազից երեխա ունենալ այդ անասունից։ Չէ, Լիզա, այդպես բան չի կարա լինի։ Իս Բաբկենը սիրում է, երբ որ հայտնվի, ես ամեն ինչ կասեմ ու կասեմ, որ ինքն է երեխուս հերը, ու ես կամուսնանամ Բաբկենի հետ, վերջ, Լիզա։ Նանա, սխալ ես անում, ուրիշի երեխային մի փաթաթիր Բաբկենի վզին։ Ինչ չգիտեմ, բայց ես ամեն ինչ անելու եմ, որ ամուսնանամ Բաբկենի հետ, ես դանգնել եմ Տիկին Միրզայան։ Այստեղ սպասեք։ Ինչքան եմ ման եկել, Լինա, ինչի փախար հիվանդանոցից, ինչի ինչ չէիր զանգում։ Արփի, դու չես կարա պատկերացնես, թե իմ հետ ինչ ահավոր բաներ են կատարվում։ Լինա, որտեղ էիր միջև հիմա, ասա, խնդրում եմ, որտեղ էիր։ Արփի, ես հիմա ոչ մի բան քեզ չեմ կարա պատմել, ես հազիվ եմ, փախել, ես վախենում եմ, ինձ հետապնդում են։ Լավ, վերջ, Լին, հանգստացի։ Բայց ինչ տեղ է, Լինա, ոչ մեկ չկա, մենք պիտի արագ գնանք տեղից։ Պատկերացնի, Արփի, իմ հետ ինչ էր արել, ինձ ինչ էր ես տիպել անել։ Պատկերացնում եմ, Լինա, որովհետև տեսել եմ։ Ինչ ես տեսել։ Լինա, ես մի տեսակրություն եմ տեսել, որտեղ դու էիր ու մի տղամարդ։ Արփի, ես մեղք չունեմ, այդ իմ կամքով չի եղել, ինձ տիպել են, Արփի, ինձ պետք օգնես, պիտի օգնես, որ ես ես վիճակից դուրս գամ, թե չէ ես չգիտեմ իմ հետ ինչ կլինի, հասկանում ես, ես կմեռնեմ։ Վերջ, հանգստացի։ Բացի մեզ ասպասում, մենք պիտի արագ գնանք էստեղից։ Արի, արի, պիտի գնանք։ Արփի, Լինա, Արփի, շուտ արա, վախտվի, Արփի, այդ մարդը ստելա։ Հռազ, նորություն կա, մի բան իմացար։ Հա, շեֆ, հենց քո մտածածներ, զոն էին գնացել, կամ հետևիցդ։ Չէ, պետ չի որ գաս, դու քո գործերով զբաղվի, ես գիտեմ իմ անելիքը։ Լավ, դե,
Պետք եղավ կզանգես, բայց դու հենց հիմա տնից դուրս արի, ուր որ այ կմտնեն քաղաք։ Հատիկին այդ ասեք, թող ներս գա։ Բարև բեն։ Բարև Պողոսը, նստի։ Հիմա ինձ ինչում ես մեղադրում։ Ես իմ գործն եմ անում, իսկ անտեղի մեղադրանքն է երբեք չեն լինում։ Հիմա ես Բաբկե Միրզոյանի գործով եմ ստեղ, քո ընկերոջ։ Պողոսյան, ինչով կարողանում կօգնեմ, որ Բաբկեն ինչու գտնեմ։ Ինձ տեղեկություններ են պետք նրա առօրյայի մասին, ինչ արել, ինչով զբաղվել։ Խնդրեմ, դու հարցերը դուր, ես կփորձեմ պատասխանել։ Ես խոսեցի նրա տիկնոջ հետ, ու նա ասաց, որ սիրուհի ա ունեցել Բաբկենը։ Դու գիտեիր դրա մասին։ Ուղոսան, դա շատ անձնական թեմա է ու չգիտեմ ինչքանով է ճիշտ, որ ես դրա մասին խոսեմ։ Հասկանում եմ, Ռուբեն, բայց հիմա խոսքը մարդու կյանքին ա վերաբերվում, ու լավամարդ լինելու կարիք չկա։ Ցանկացած մարդ կարող է մեզ օգնել զգործ։ Դե հա, հասկանալի է։ Պողոսյան, ես այդ կնոջը մի քանի անգամ եմ տեսել ու պատահաբար, բայց չեմ կարող ասել, թե իրանց հարաբերությունները ինչքանով էին լուրջ։ Հասկանում եմ։ Մենակ մի բան կարող եմ վստահ ասել, որ Բաբկենը տնից երբեք դուրս չէր գալիս առանց զգուշացնելու։ Իսկ եթե ես անգամ չի զգուշացրել, այդ նշանակում է, որ… Գիտեմ ինչ ես ուզում ասել, Ռուբեն, բայց խնդրում եմ, եթե ինչ-որ բան լսես, անպայման ինձ էլ ասա։ Իսկ հիմա քո թույլտվությամբ ես պետք է Բաբկենի սենյակը զննեմ։ Խնդրում եմ, ես կուղարկեմ։ Բարի գալուս Երևան, Անուշ։ Կներեք, բայց ես Անուշ հետ շատ կարևոր բան ունեմ խոսելու։ Իմ հետ։ Ես Անուշի փաստաբանն եմ, եթե բան ունեք խոսելու, իմ ներկայությամբ ասեք։ Անուշ, մենք պետք է խոսենք, ու դա շատ կարևոր է, խոսքը քո աղջկա մասին է։ Աղջկա։ Հա, Անուշ, ասում եմ, որ մենք պետք է խոսենք։ Մի րոպե։ Անուշ, դու հիմա գնալու ես այս տղամարդու հետ, հա։ Որան խոսքը աղջկաս մասին է։ Մենք խոսենք, ես կբերեմ իրեն այնտեղ, որտեղ որ պետք է։ Անուշը քո հետ ոչ մի տեղ չի գա։ Խորան, ամեն ինչ կարգին է, ես ճանաչում եմ Սոկրատին։ Ես կխոսեմ Սոկրատի հետ, հետո քո հետ կկապվեմ, կգամ քո մոտ։ Հանգիստ տղա։ Գնացինք, Անուշ։ Ես քեզ ասացի, Վարդուշ, դրա այդ պիտի տենց չխոսայիր, դու պիտի Ռուզանին լսեիր։ Մենք դրան պիտի սպանենք, ես դրա առաջ չոքողը չեմ։ Չէ, հա, դու արդեն չոքել ես դրա առաջ, հենց այն ժամանակ, երբ որ դրան ուտելիք բերեցիր, դու դա արեցիր։ Դե պետք է ցույց տայի, որ իբր ենթարկվում եմ, բայց ես չեմ ուզում դրան ստեղ տեսնեմ, ոչ մեկ ինձ չի կարա իմ գծերից գցի, կամ ես, կամ էդի կյանքով պատասխան ենք տալու։ Իսկական սատանայա, ինչ եկելա, ոնց որ օդից չարության հոտ գա։ Իսկ դու սուս մնա, նախ ինչի ես ստեղ, հետո էլ ով քեզ խոսացրեց։ Դե ուրեմն դու էլ սուս մնա, եթե ուտելիք տարար դրան, իսկ էդ բոլորը տեսան, ուրեմն արդեն ենթակա ես, ու մեր գրխի վերևը չես, Վարդուշ։ Բոլորդ էլ սուս մնացեք, հիմարներ,
Ես դրանով հլը կզբաղվեմ, ես դրա թևերն եմ կտրելու, հետո կտեսնենք, թե ինչ կլինի։ Անուշ, դու գիտես, թե ինչ էր ուզում լինեն սպաներ Արփին։ Դրա անունը մի տուր, չեմ ուզում լիլի անունը լսել։ Ես հիմա չեմ խոսում լիլիի մասին, Անուշ, ես խոսում եմ քո աղջկա մասին։ Ես ամեն ինչ գիտեմ, ինչպես նաև լիլին գիտեր, որ Արփին քո աղջիկն է։ Ոնց ես իմացել Սոկրատը, Սոնան ասել, չէ։ Անուշ, հիմա ինչ կարևոր է, թե ոնց եմ իմացել։ Վստահ եմ, որ Սոնան ասել։ Սոկրատ, բայց ոչ Արփին, ոչ այդ բակկինը դրա մասին չպետք է իմանան։ Դա նրանց կյանքը կխորտակի։ Ես հիմա քեզ հասկանում եմ, դու ուզում ես ինչ-որ լավ դրական բան անես, բայց մի մոռացի, որ սուտը մի օր անպայման բացահայտվում է։ Լիլին ուզում էր Արփին սպաներ, որովհետև գիտեր, որ Արփին փայլակի ժառանգորդն է։ Այդ կինը խելագար է, Սոկրատ, վերջնականապես կորցրել է իրան։ Գիտեմ, ես Լիլին լավ եմ ճանաչում, շատ ավելի լավ, քան թե դու պատկերացնում ես, ու ես եմ օգնել Լիլին, որ քեզ բան տարկեր։ Դու ո՞նց թե։ Պաստորեն, Սոկրատ, դու էր դատավորներին կաշառել, որ ինձ մեղավոր ճանաչել։ Քո պատճառով եմ ես այսքան տարի այդ դժողքում անցկացրել։ Անուշ, ես այդ ժամանակ փայլակի ընտանիքի փաստաբանն էի, փայլակի մայից հետո իմ աշխատանքը ապացույց գտնելն էր ու քեզ բանտ տանեմ։ Ես հպարտ չեմ իմ արածի համար, բայց հավատա, որ ես այդ ժամանակ իմ պատճառներն ունեի։ Ու հիմա դու իմ առջև սենց նստել ես ու սենց հանգիստ խոսում ես այդ ամեն ինչի մասին, հա Սոկրատ։ Պաստորեն, դու նրանց նման մեղավոր ես, որ ես այսքան տարի բանտ եմ նստել, Սոկրատ։ Անուշ, ես հիմա կարող էի ներողություն խնդրել, ինչ-որ բացատրություններ հորինեի, բայց ես դա չեմ անի։ Բայց մենք հիմա հանդիպել ենք ու ես ուզում եմ քեզ օգնեմ, որ Սանտրոսյանների ընտանիքը հատուցի քեզ իրան ծառացների համար։ Լսի Սոկրատ, ինձ ոչ քեզնից, ոչ էլ այդ ընտանիքից այլևս ոչ մի բան պետք չի։ Անուշ, խնդրում եմ, հանգստացի։ Ես հասկանում եմ, դու զայրացած ես հիմա, բայց դու պետք է մտածես քո աղջկա մասին։ Ինքն էլ բոլոր իրավունքներն ունի, մանավանդ հիմա, երբ Բաբկեն անհետացել է, հողի տակ անցել։ Ոնց դա հողի տակ անցել։ Բաբկենի հետ ինչ-որ բան է պատահել, Սոկրատ։ Ահ, անհետացել է, ոստիկանությունը փնտրում է ու չի կարողանում ոչ մի ձև գտնի, ու եթե Բաբկեն ինչ հայտնաբերեն, Արփին կմնա մենակ ու առանց փող։ Անուշ, խնդրում եմ, նստի։ Սոկրատ, բայց Բաբկենը մեծ կարողություն ունի, չէ։ Չէ, դա այդպես չի։ Ոչ մեկ չգիտի, բայց ես քեզ կասեմ, Բաբկենի գործերը շատ վատ են, բիզնեսները բանկրոտ են։ Ոնց թե։ Ու եթե Բաբկենին շուտ չհայտնաբերեն ու սենց շարունակվի, նրա ընտանիքը շուտով կհայտնվի փողոցում։ Բայց հնարավոր չի նման բան, Սոկրատ։ Բայց դու հիմա ավելի զորեղ ես, Անուշ, ու կարաս օգնես Արփին։ Ես։ Հա, դու հիմա Ռուբենենց ընտանիքից պետք է պահանջես քո հասանելիքը, հատուցում այն ամենի, ինչ արել են այսքան տարի։ Չգիտեմ, Սոկրատ, ես չգիտեմ։ Անուշ, նրանք կվճարեն, մենք նրանց ծանկի կբերենք, մենք կխփենք նրանց ամենաթույլ տեղին, հողին։
մենք կխլենք նրանց հարստությունը, ու այդ ամբողջը կլինի քոնն ու Արփինը։ Ես քեզ ամեն ինչում կօգնեմ, բայց մի պայմանով, եթե հենց հիմա, հենց այսօր սկսենք զբաղվել այդ հարցերով։ Ես ոչ մեկին չեմ տեսնում, այդ տղան հաստատ գնացել է։ Չէ, Արփի, ինքը չէր գնա։ Ինքը ստեղից չի գնա, մինչև ինձ չգտնի, ինքը ինձ աման գալիս։ Ու գիտես ինչի, Արփիի մոտ ապրանք ա եղել, թմրանյութ, ու ես այդ ապրանքը կորցրել եմ, ու հիմա չեմ հիշում, թե որտեղ եմ թողել։ Վերջ լին, հանգստացի, մենք իրար հետ ենք ու դուրս կգանք էս ամեն ինչի միջից։ Ինքը ինձ կգտնի, ինքը ինձ կգտնի ու կպատժի։ Ինքից սպանելու է, Արփի, այ կտեսնես։ Լինա, վերջ, հանգիստ։ Տեսար, ուշացանք տաքսին էլ գնաց։ Լինա, ես ինչ տեղա, ամայ տեղա, ոչ ոք չկա։ Մենք պիտի արագ գնանք, քանի դեռ լույսամուտը չի ընկել։ Արի, Լինա, պիտի գնանք ու տաքսի գտնենք։ Արի, պիտի քայլենք մի քիչ, լավ։ Գնացինք, Լինա։ Անուղ է, մտացում է իր կարաս պախնես, հա? Բարի երեկո, ես ուզում եմ դիմել, որ լոր են մարդկանց, ովքեր տեղեկություն ունեն իմ ամուսնուց, Բաբկենից կամ են մարդկանց, ում մոտ գտնվում ա Բաբկենը, խնդրում եմ ձեզ վերադարձրեք ամուսնուց, ես ու աղջիկս շատ ենք տարոբում, աղաչում եմ ձեզ ողջ ու առողջ վերադարձրեք ամուսնուս, ինչքան գումար պետք լինի մենք ձեզ կվճարենք, խոստանում եմ, միայն թե վերադարձրեք, աղաչում եմ ձեզ, Բաբկեն, եթե դու ինձ լսում ես, արձագանքիր, ես ու Արփին ձեզ ենք սպասում։ Հասա, որ հիմա ինչ-որ արձագանքը կլինի Բաբկեն։ Ամեն օր նույն բանն եմ ասում։ Հասա, թե ձեր շորերը, պայուսակները դրեք ձեր սենյակում, էլի։ Բաբկեն Միրզոյան, չի ասկացա, ես Բաբկենի դրամապանակը ինչ գործ ունի նանայի պայուսակի մեջ, աստված եմ, ես աղջիկը մի կործանքի գալու է։ Հասմիկ անգամ լուրերով իր հայտարարությամբ հանդես եկել Բաբկենի համար։ Սարսափելի է, ինչ կարող ենք անել։ Հասմիկի ու Արփեի կողքին լինենք ու սպասենք, մինչև տենանք ինչ արի։ Մտեք։ Բանուշ։ Բարև Ռուբեն, մենք պետք է խոսենք։ Ես աղջիկան ես էլի հավատացի, բայց ոչինչ, ես անգամ կլսի ինձ։ Բաբկենի կնոջն է ինձ ուս տալիս հեռուստացիցով, ամուսնուն ու անհետացման համար էր խոսում։ Ինչ էր ասում։ Այն խնդրում էր, որ ամուսնուն հանցագործները վերադարձնեն ընտանիք։ Հանցագործները։ Դե համա։ Չի, աստված իմ։ Մամ, դու պատկերացնում ես, եթե իմանան, որ քուրս Բաբկենի սիրուհին է։
Ու այդ անգամ մենք շատ լուրջ խնդիրներ կունենանք։ Վայ Նանա, վայ, ես ինչ ես անում դու քո կյանքի հետ, Նանա։ Ցեք ներս։ Սուզում եք փախնեք, հա? Որ ինչ դուխ ունեք էլի, բայց ստը մեզ ոչ կտենան, ոչ էլ կխանգարեն։ Այ հիմար, կեզ թվածն ես մրդոյին կարածն ես թալան ես ու պախն ես, ա? Ուր ապրանք ես? Ոչի, ես չգիտեմ ուրա, ես բատ եմ եղել ու չեմ իշում որտեղ եմ թողել։ Դայ հիմար, ոչ չգիտես ուրա, ուզում ես ասես այդ միլիոնանոց ապրանքը չգիտես ուր ես դրե, դու խապում ես ինձ։ Չես հավատում Լինային, ինքը ճիշտ ասում, չի իշում որտեղ ա դրել, ձելը ասել։ Դո դու սուս մնայ մանալ էդ կա, ով գիտի իրար էդ եք ապրանքս խուրդետ, դո դու է վավշը մեջը պա ես մտել։ Սուս մնա, ինք ես ամենի չի հետ կապ չուն, իրան չխարնես ես պատմությանը։ Ձենըդ կդրի հիմար։ Լսի կեզ ինչ եմ ասում, ես իմ ապրանքը ամեն գնով ստանալու եմ, գետի տակից եմ ստանալու եմ, եթե չէ, սրան հենց ամի կպրեմ։ Անուշ, ինչ աստեղ կատարում, ու ինչ ես Սոկրատի ուղեկցությամբ ստեղ եկել։ Ես որոշել եմ, որ իմ ներկայացուցիչ օֆիսում կլինի Անուշը։ Կամ ասում ես ապրանքի ստեղը, կամ սրավիզս թե փրթում եմ։ Ասում եմ չեմ հիշում, որ չեմ հիշում, ինչ անեմ, չեմ հիշում, չէ։ Ովքեր տեղեկություն ունեն իմ ամուսնուց։ Ինչ։ Բաքին իմ հարևանքում։ Ալո, երևում ա թե ով ա փոխանցել ծրարը։ Ալո, ալո, Բաքին, դու ես խոսիր։